Vai, se am zice. Tu ești cadate. Am arcepet 9 de lei, noi բայց ձերի բժշկական կենտրոնի մոդիկ մոդելից է, մեկ հարկանի կառույց է նախատեսված եղել, բայց հետո ըստ քաղաքականության փոխվելուն համահունչ նաև ավելացրեցին ուրեմն նկուղային ամբողջ մի հատված, որը պիտի ծառայի ինչպես ապաստարան, այնպես էլ լրացուցիչ մատակարներ ծավալելու հնարավորություն են ձեռի. Բժշկական կենտրոնը, այս նոր կենտրոնը լինելու է 65 մահճակալ և 5 մահճակալ էլ հեմոդիալիզի ծառայության համար. Ընդհանրապես բոլոր բաժանմունքները և թերապևտիկ և դիագնոստիկ նույն ճիշտ հոսքերով արդեն դասավորած պացիենտների կառավարման առումով դասավորումը նույնական է, ըստ նոր ստանդարտների է իրականացված, տապոգության մուտքը առանձին, այս հատվածը լինելու է կլինիկական մասը, այսինքն բժշկական կենտրոնը իր մեջ ունի նաև կլինիկա։ Հիմա հաջորդ քայլն ենք անում, պան վարչապետ, գյուղական ամբուլատորիաների հորիզոնական միացումներն ենք անում, որպեսզի դրա կառավարչական, վարչական հատվածները այդ բեռը բժիշկների վրայից վերցնենք և ավելի ճիշտ կառավարում իրականացնենք։ Եվ ունենալու ենք վիրաբուժական հատված, իրա երկու վիրահատաներով, դիագնոստիկ մասը ուրեմն լրված է լինելու։ Իսկ տեխնիկան գույքը ինչ են կարող։ Ամբողջը գույքը նոր է լինելու, ոչ մի հին գույք չի գալու։ Այո, լրիվ պատրաստ է, մատակարված, պահեստավորված է, սպասում են արդեն մոնտաժելուն։ Այստեղ նոր կատ է տեղադրված լինելու։ Ռենգենը մենք 1-2 տարի առաջ ենք ձեռք բերել, վերջին մոդելի շատ լավ ռենգեն ունենք, նա կտեղափոխենք այստեղ։ Այս կողքը հիվանդանոցի գործող։ Գործող հիվանդանոցն է, այստեղ նաև դատաբժշկականի մեր նորակառույց մասնաշենքն է և ամբողջ մի համալիր է դարում։ Բոլոր պալատները նոր ստանդարտներով թթվածնային արդեն հագեցվածություն ունեն։ Իրենց թթվածնի կայանը մենք COVID-ի ժամանակ ենք նոր կայան տեղադրել։ Այո, ժամկետում հասցրել ենք վերջին տեղադրումները դրանք, որ ճիշտ Thank you.